Հիմա մենք նորից խաղում ենք Clash of Clans, ես հետ է Ռուբենով։ Մենք խաղացել ենք նորից կլանավոյ։ Ես հիմա ծույց կտամ, թե ձեզ դա իմ հաղթանակը։ Բերեցի ես մեր թիմին 6 աստղ։ Ահա։ Ունեի, հարձակվում եմ նույն ձևով, 12 մագ, 5 գիգանտ, 37 հատ լուշնիկ և երկրորդ ուրումինի զելյա, իսկ ինձ կլանով զորք էին տվել լուշնիկներ, որ այդքան էլ պետք չեկավ։ Հաղթանակ տարանք, ապա մի քանի րոպե անց այդ ժամանակ մենք պարտվում ենք 4-3, իսկ հետո հաշվով առաջ անցան նրանցից, իսկ հետո ես կպա 7-րդի հետ իսկ մեզ մոտ, մեզ վրա հարձակվել են միայն Կարենի, Սեյթրակի և Վարամի վրա, որից ընդամենը տալել են 1 աստղ, իսկ ինձ կրկին ինձ վրա չեն հարձակվել։ Տեսնենք, թե ինչպես են Սեյթրակին հաղթել։ Գիգանտով, 5 հատ սկիլետով, 20 հատ լուշնիկով, ես չհասկացա այդ սկիլետների իմաստը, որովհետև պետք չէ ինգա այդքան շատ, որ նա օգտագործեց, մի փոքր արագ է։ Ժամանակի մեջ էլ նա տեղավորվում է, շատ քիչ ժամանակ է մնում, բայց նա հաղթան։ Ամենա քիչ ժամանակով ընթացքում վերջինը կարողանում է հաղթել Ստրայդելին, չհաղթելով այն։ Հիմա երբ որ հարձակվել էին 3-րդ ուրվինի լուշնիկներով, 2-րդ ուրվինի գիգանտներով, 2-րդ ուրվինի մագերով, դրանցով ավելի բարձր վրա կարելի էր հարձակվել և հաղթանակ տանել, բայց չեն օգտագործում այստեղ նրանք 2-րդ ուրվինի պարաշուտով կմախքները։ Զելյան Եա, այժը մի շուշն եմ մեր հաշիվը, մեր հաշիվն է 21-ով 10 կլանի, հետո թանկացողներ կան, մեր կլանի անունը Արմ Դինամիտ, թող գնացվեն այնտեղ և ես մեզ հաճույքով կդնեմ նրանց մեր կլանում որպես կրվող, սա նրանց առաջի տեղն է, որի վրա ու դեռ չէ։ Երկրորդը նույնը մեզ մոտ է կատարվել, ոչ առաջինի վրա են հարձակվել, ոչ է երկրորդի վրա։ Եթե ձեզ դու այս վիդյոն և գնացնում նրան Արմ Դինամիտ, 19 հոգի արդեն մեր կլանում, հաջողություն, դրեք ձեր լայքերը։